Narek Ստեփան Զինադադ հարը եղավ, հա, շատ ցավոտ կերպով։ Կուզեի այս ամենի վերաբերյալ, հա, ձեր կարծիքը եւ այն ամենը, ինչ այսօր Երևանում է կատարվում։ Կոնկրետ ինչ հիմա կատարվում է Երևանում, քանի որ ես նշել եմ ու ելեմ նշում, քաղաքականության հետ բացարձակ կապ չունեմ, կուսակցություններից որևէ մեկի հետ ես կապ չունեմ, բայց իրանք իմ հետ կապ ունեն։ Մի բանով, իրանք իմ ազգակիցն են։ Բոլորը, անգամ դավաճանն էլ ես համարում եմ ազգակից, որովհետև հայ է ամեն դեպքում ինքը կոչվել, մինչև դավաճան լինելը։ Դրա համար հիմա ունեմ մի խնդրանք ընդամենը։ Խնդրանք հասարակ մի քաղաքացու, մի մարդու, մի զինվորի, մի կռված ինչ-որտեղ մարդու, խնդրում եմ ուղղակի բոլորին, մինչև այս քաղաքական, այս վերլուծականներն ու մեղավոր ու անմեղ համարելը, մանգալը փնտրելը, մինչև գոր գրալը, նորից եմ կրկնում ու երեկել եմ ասել, մինչև այդ ծապտալն ու սուլելը, ուրաներ գորալը, բոլորին խնդրում եմ, աղաչում եմ, ես ինքս հենց վաղվանից սկսված, հենց վաղը, ժամը 1-ին, լինելու եմ քաղաքապետարանի դիմաց, ոչ ցույց եմ անում, ոչ միտինգ եմ անում, ոչ կռիվ եմ անում, ոչ մի բան, խնդրում եմ նաև ոստիկանությանը, որ գտնվի ինձ հետ այդտեղ, պահելու անդորը, խաղաղ լռությունը, ոչ թե կազմակերպվում, այլ ես քայլելու եմ մինչև Եռաբլուր, իմ հարգանքի տուրքը մատուցելու ու հիմա ստեղծված իրավիճակում փորձելու որևէ մի փոքրիկ խաղաղություն, հա, խաղաղություն էս լարվածությունը վերացնելու, ովքեր չեն գիտակցում, նրանց համար օրինակ ծառայելու, ես ինքս նրա համար, որ հիմա ստեղ հավաքվելու ժամանակը չի, հիմա Եռաբլուր գնալու ժամանակն է, հիմա մեր տղերքի հանձնված հողին աճուններին մի հատ գոնե ծաղիկ դնելու ժամանակն է, շնորհակալություն հայտնելու ժամանակն է։ Այ դրանից հետո ես ինքս անկեղծ եմ ասում, մի փոքր կխաղաղվեմ, կհանգստանամ, ուղղակի տունը կնստեմ, ընդամենը այդքան բան, իսկ մեր զոհերը, մեր տղերքը, ովքեր գնացել են, իրանք ԿԳԲ-ում չեն հիմա թաղված, իրանք կառավարությունում չեն թաղված, իրանք ազգային ժողովում չեն թաղված, իրանք Եռաբլուրում են, ուղղակի խնդրում եմ, աղաչում եմ, իմ խոսքը հասցրեք բոլորին, որպեսի նորից եմ կրկնում, օրենքը պահպանելով, ոչ մեկ առանց դիմակ թող չներկայանա, խնդրում եմ, ոչ մեկ թող չներկայանա գորալու կամ ծապտալու համար, ոչ մեկ թող չգա իմ հետ քայլելու նրա համար, որ ինքը մտածում է վաղը մյուս օր պետքա ինչ-որ պաշտոն դա ստանա, չէ, մենք, ես ինքս հասարակ քաղաքացի եմ, ով ունի իր աշխատանքը, զբաղվելու եմ իմ աշխատանքով, նույնը այն բոլորն են զբաղվելու, ովքեր որ վաղը կգան, կառավարություն, ձեզ էլ եմ խնդրում, կուսակցություններ, ձեզ էլ եմ աղաչում, խնդրում, պաղատում, եկեք բոլորս օրինակ ծառայենք նրանց, ովքեր չեն գիտակցում ինչն է հիմա ճիշտը, ինչն է հիմա որ քայլնա ճիշտը անելը, գնալ գորալ Նիկոլ հերացիր, թե գնալ ծաղիկ դնելու մեր զոհերի հիշատակին, իսկ ոչ մեկին ես չեմ ուզում ոչ մեղադրեմ, ոչ անմեղ համարեմ։ Նարեկ, բայց թշնամին էլ չի սպասում, հա, արդեն Շուշեի եկեղեցուն, դադիվանքին և ամարասին է հասնում, դուք ունեք ձեր առաջարկը հնարավոր ելքերի մասին։ Իմ առաջարկը հիմա նորից, կներեք նորից կրկնեմ, տաք գլխով ոչ ոք հիմա չի կարող ճիշտ որոշում կայացնել, ոչ ոք, որովհետև այսօրվա իրականությունը մեզ դա է ապացուցում, որ բոլորը տաք գլխով են միանգամից որոշում կայացնում։ Մենք հիմա պետք է նախ սառենք, պետք է նախ սթափ մտածենք, իսկ սթափվելու համար մեզ պետք է մեր ներսի եղած ցավը ինչ-որ չափով դուրս անել, իսկ մենք կարանք էտ անենք նրա միջոցով, այ երբ որ ամբողջ ազգը ու Եվրոպան ու թշնամին էլ ոչ թե ուրախանա մեր վրա, թե այսօր մենք ինչ ենք անում ներսում, այլ ընդհանրմենը նայի ու ինչ-որ տեղ էլ թող նախանձի հենց նույն Ադրբեջանը, թող հենց կեղտոտ Ալիևը, կեղտոտ թշնամիները, թող տեսնեն ու իրանց մեջ իրանք նախանձեն, որ մենք այնքան մի բռունցք ենք, որ նախ մենք զբաղվում ենք մեր կորցրած մարդկանց, մեր հերոսների, կորցրած հերոսների աճունը հանգիստ խաղաղ հողին հանձնելով, մեր հարգանքի տուրքը մատուցելով, այ դրանից հետո նոր ես ինքս առաջինը կլինեմ, ով կկանգնի
կկանգնի, ոչ թե ժողովրդի դեմ ու կասի եկեք իմ հետևից գնում ենք, այլ կկանգնի ու կքայլի, կգնա հող բերելու, կկարողանամ բերեմ, կբերեմ, չեմ կարողանա, թող ինձ ուղղակի աստվածների, ինձ պետք չի իշխանությունների, ինձ պետք չի ժողովուրդների, ինձ ոչ մեկ պետք չի ների, ես ինքս իմ խղճի առաջ մեղավոր եմ, ու բոլորը պետքա գիտակցեն այդ։ Իսկ այսօր ինչա կատարվում, այս երկրում ինչա հիմա կատարվում, կատարվում ա մի բան, որ կեսը մաս-մաս են եղել, ժողովուրդը իմ ժողովուրդը մաս-մաս ա եղել, իմ հայը մաս-մաս ա եղել, ու ես այսօր չգիտեմ ես ինչ անեմ, ես ինձ մեղավոր եմ համարում, ես ինձ համարում եմ Աստծո մարդ, մարդ, ով եկել ա լուս աշխարհ նրա համար, որ իրա երկիրը ինչ-որ չափով օգուտ կարենա տա, մի քաղաքացի, ով ինչ կկարողանա էտել կանի, ու ես ուզում եմ բոլորը դա գիտակցեն, բոլորը, որովհետև մենք հայ ենք, մենք անհաղթելի ենք, մեզ անգամ եթե մեր ձեռքը կտրեն, մեր ոտքը կտրեն, մեր ուղեղն ու գլուխը երբեք իրենք չեն կարա վերացնել, մի հայ էլ մնա ամբողջ աշխարհում, այդ հայը մի ամբողջ Հայաստան կսարքի, մեզ պետք է այդ գիտակցել։ Նարեկ, բոլորի մտահոգությունը մեկն է, հա, որ վաղը հանկարծուց չլինի, նույն դու ձեր ասաց, հա, երբ որ սառեն բոլորի գլուխները և կարողանանք տրամաբանորեն քայլերը մեր անել, այդ վաղվա ուշ լինելու մասին ինչ կասել։ Քանի որ քաղաքական ա լինելու պատասխանս, չեմ ուզում պատասխանեմ, բայց մի փոքրիկ բան կհուշեմ ուղղակի, իսկ հիմա ուշ չի, հիմա էլ ա ուշ, որովհետև միշտ բոլոր որոշումները կայացնելուց մենք բոլորս, ես էլ ժողովրդիս հետ շտապել ենք, դրա համար հիմա պետք չի ուշ-ուշուտ անել, ամեն դեպքում եթե թշնամին իրա ցնցոտի հալով, իրա ճղճիմ ու փոքրիկ հալով 20 տարի սպասել ա, որ հետ բերի իրա հողը, վստահ եմ մենք մեր ուժեղ ու անտոկուն հալով հաստատ կարանք մի փոքր սպասենք, բայց ամեն քայլ ի տարբերություն թշնամու, անենք ճիշտ, դասավորված, խաղաղ, օրենքով, ինչ-որտեղ ժողովրդավար ենք, չէ, բայց առաջինը խնդրում եմ, նորից եմ ասում, աղաչում ու պաղատում եմ բոլորին, ովքեր ինձ տեսնում են, ովքեր ինձ լսում են, ոչ մեկ թող չքաղաքականացնի, ոչ մեկ թող չմտածի, ես ինչ-որ մեկի ուղարկած մարդն եմ, ես Նարեկն եմ, ով ծնվել ու մեծացել ու ապրում այս երկրում, թե ճիշտ է ապրում, թե սխալ, ես իմ Աստծոս իմ դատաստանը կստանամ մի օր, բայց ես վաղը, վաղը, որովհետև այսօր արդեն ուշա չեմ ուզում ոչ ոք իմ հետ քայլողի, ես իմ գաղափարի ու մնացածի պատճառով մրսեն այդ մարդիկ, վաղը ժամը մեկին ես գնալու եմ քաղաքապետարանի մոտ, մի քիչ սպասեմ ու ինքս իմ ընկերների հետ քայլելու հարգանքի տուրք մատուցելու, սա էլ քաղաքական առիթ չի, սա էլ չի նշանակում ես կոչ եմ անում բոլորին ժամը մեկին հավաքվել այսինչ վայրում, տենց չի, ընդհանրապես խնդրում եմ դիմակներով, օրենքը պահելով, ոստիկաններին չվիրավորելով, ժողովուրդը մեկը մյուսին առանց վիրավորելու լռության մեջ գնանք մեր հարգանքի տուրքը մատուցենք, թող մարդկանց հոգիները լուսավորվի ու հանգստանա, դրանից հետո հավատացեք, ամեն հարց ինքնուրույն մեր գաղափարի շնորհիվ ճիշտ լուծում կստանա։ Նարեկ, եւ կասեք, որտեղ էիք դուք, որ դիրքում էիք կրվում եւ երբ վիրավորում ստացաք։ Այո, կոնկրետ իմ, քանի որ իրավունք չունեմ բացահայտելու, հա, շատ նշանակություն կարևոր ռազմավարական ունեցող դիրքեր, դրա համար ես կարող եմ պատասխանել մի բան, Ղարաբաղում, ովքեր որ ինձ տեսել են ու հիմա էլ շատ մարդիկ, ովքեր Երևանում են ու տեսել են, չեմ եղել ամենաթեժ կետերում, ես չունեմ դրա գլուխ գովալու կարիքը, եղել եմ տեղերում, որտեղ փրկել եմ մարդկանց, մեկի թևնա կտրված եղել, մեկի ոտքը, եղել եմ մի տեղում, որտեղ կրակել ենք թշնամու հետ կռիվ ենք արել, եղել եմ նաև մի տեղում, որտեղ մենք անօգնական, մեզ կրակել են, մենք զորք չենք տեսել, որ կրակենք, դա էլ ա եղել, բայց ես գիտակցել եմ մի բան, ես իմ հայրենիքում եմ, ամեն դեպքում էլ եմ ասում, չեմ քաղաքականացնելու երբեք, Ղարաբաղցին էլ ա հայ, Երևանցին էլ ա հայ, ու այդ տարբերությունը 20 տարի առաջ պետք ա դնեին, եթե չեն դրել, ուրեմն մենք բոլորս պետք ա ընդունենք, որ մի ժողովուրդ ենք, մի փոքր բան ենք մնացել,
որտեղ հասցրել եմ, որտեղ իմ գիտակցությունն ու իմ ուժը թույլ է տվել ինձ հասնելու, ես այդտեղ հասել եմ։ Որտեղ որ կարողացել եմ, կամավոր եմ գնացել, ինքս եմ գնացել, ընկերներիս հետ եմ գնացել, ինչ կարողացել արել ենք, փորձել ենք ամեն դեպքում, չենք մնացել տունը ու մտածել ու նեղվել, գնացել ենք, թե ուր ենք հասել, ոնց ենք արել, Աստված մեզ հետ է եղել։ Ես ինչ որտեղ ինձ, չգիտեմ, ինչ որտեղ էլ մեղավոր եմ համարում, որ ավելին չեմ կարողացել անեմ, բայց մենակ Աստված կարա որոշի, ես ինչքան եմ արել ու ինչքան չէ, ես էլ չեմ կարա ասեմ անկեղծ, որտև ես չունեմ գլուխ գովալու կարիքը։